Այո, այստեղ։ Ոյ, կներեք։ Ներողություն։ Թույլ տվեք շրջանցել ձեզ։ Շնորհակալություն։ Էլզա։ Օ, թագուհի։ Թույլ տվեք մեկ րոպեով ներկայացնել Հանսին։ Հարավային կղզիների արքայազնին։ Ձերդ մեծություն։ Մենք խնդրում ենք ձեզ օրհնել մեր ամուսնությունը։ Ամուսնությունը։ Այո։ Ներիր, ես չեմ հասկանում։ Մենք իհարկե դեռ չենք մտածել մանրամասների մասին։ Մի երկու օրում կպլանավորենք արարողությունը, բնականաբար կլինի ապուր, տապակա, պաղպաղակ։ Հա, մենք այստեղ կապրենք, չէ՞։ Այստեղ։ Դե իհարկե։ Աննա։ Քո 12 եղբայրներին կհրավիրենք մեզ մոտ։ Ոչ, սպասիր։ Իհարկե, շատ սենյակներ ունենք։ Ոչ այդքան արագ։ Ոչ մի եղբայր այստեղ չի գա եւ ոչ մի ամուսնություն։ Իսկ ինչու՞։ Կարող ենք խոսել։ Առանձին։ Ոչ։ Այն ամենը, ինչ ուզում ես ասել, ասա, խնդրում եմ երկուսիս։ Լավ։ Չի կարելի ամուսնանալ առաջին հանդիպածի հետ։ Կարելի է, եթե իսկական սեր է։ Աննա, դու ինչ գիտես սիրո մասին։ Քեզանից ավելի շատ գիտեմ, դու միայն մարդկանցից փակվել գիտես։ Ներիր, բայց այսօր ստիպված եմ մերժել քեզ։ Ներողություն եմ խնդրում։ Ձերդ մեծություն, եթե թույլ տաք։ Ոչ, թույլ չեմ տա։ Ավելի լավ է հեռանաք։ Երեկոն ավարտված է։ Փակեք դարպասը։ Էլզա, ոչ, սպասիր։ Տուր ձեռնոցս։ Էլզա, խնդրում եմ քեզ։ Ես այլևս չեմ կարող այսպես ապրել։ Ուրեմն հեռացիր։ Ես քեզ ինչ եմ արել։ Աննա, բավական է։ Ինչու՞։ Ոչ, ասա ինչու, ինչու հեռացար ինձնից։ Դու հեռացել ես ամբողջ աշխարհից։ Ասա ինչից ես այդքան վախենում։ Ասացի բավական է։ Հեռու կանգնեք։ Զգուշացեք։ Կախարդանք։ Ես գիտեի, որ այստեղ ինչ-որ կասկածելի բան է կատարվում։ Էլզա։ Օ, ահա նա։ Նա է, էդ ձե մեր թագուհին։